Ես անձամբ չեմ պատկերացնում մենք ուր են գնում այս պահին։ Որովհետև չկա ինձ համար հստակ նպատակ։ Ամենակարևոր հարցի պատասխանը դա։ Ինչի համար ենք մենք։ Այդ էս հային միշտ մենք ունենք հայերենի մեջ բառ, արև-տուր, չէ՞, ար եւ տուր։ Իրականում սխեման պարզ է, մի տեղից դու ավելի էժան առնում ես, մի քիչ ավելի թանկ վաճառում ես, արանքում աշխատած գումարդ էլ քո վաստակն է։ Հիմա հարց եմ տալիս, հայը որպես ազգ արևտուր է, թե ստեղծագործող ազգ է, իր ուժեղ կողմը որտեղ է, ինքը ինչով պիտի զբաղվի, ինքը պիտի արևտրով զբաղվի, թե պիտի ստեղծագործի, ստեղծի, արժեքներ ստեղծի, փորձի։ Ես չեմ ասում, որ արևտուրը կարևոր չի, բայց դու քեզ ոնց ես ընկալում, դու արևտրական ես, այսինքն եթե վաղը չէ մյուս օր այդ նույն արևտուր անողը, որը որ գնացել է էժան առել է, մյուս տեղ ավելի թանկ վաճառում է, դա գաս ասես էլ մի հատ այդ քո վաստակած գումարի կեսից ավելը տուր ինձ, ինքը տենց ավելի հեշտությամբ կհամաձայնվի, քան այն գյուղացին, որը որ ամբողջ տարին չարչարվում է այդ բերքի համար,